Սուրբ Գրիգոր Տաթևացին ծնողին կոչում է երկրորդ արարիչ։ Առաջին արարիչն Աստված է, երկրորդ արարիչը ծնողն է, լույս աշխարհ է բերել։ Հիմա տեսեք, թե Աստված ինչպես է նայում իր արարածներին եւ ինչպես է մեծացնում։ Սուրբ Գիրքն ասում է. «Արեգակը երկնքից ծագում է մեղավորների եւ արդարների վրա»։ Բոլորի վրա համաչափ է ծագում։ Ոչ մեկին աչառություն չի անում արեգակը, այդպես էլ Աստծո ողորմության լույսը հավասարապես է բաշխվում։ Բնության օրենքը ի՞նչ է։ Բարին արեցիր, բնությունը քեզ բարիով կպատասխանի։ Կենդանիներին լավ վերաբերվեցիր։ Սկզբում ինչպես էր, Աստված Ադամին թագավոր կարգեց երկնքի թռչունների, գազանների եւ մյուս կենդանիների վրա, ենթարկվում էր։ Բայց երբ որ Ադամը չենթարկվեց Աստծուն, պատվիրանը խախտեց, կենդանիներն էլ սկսեցին չենթարկվել Աստծուն։ Բայց Նոյին ենթարկվեցին։ Բոլորը լսեցին, եկան նստեցին տապանը ու այնտեղ մեկ տարի գրեթե մնացին։ Բոլոր գազանները, կենդանիները, թռչունները, սողունները։ Այսինքն, երբ որ մենք ենթարկվում ենք Արարչին, անգամ գազաններն ու կենդանիներն են, Դանիելին ենթարկվեցին։ Գուբում 6 օր սոված էին մնացել առյուծները, բայց Դանիելին չկերան։ Ասեցին՝ մի քիչ էլ սպասեք, հեսա Դանիելին դատապարտողները գալիս են, լավ կուտեք։ Եվ այդպես էլ եղավ։ Դանիելը մնաց գուբում, Դանիելին դատապարտողներին գցեցին, հոշոտեցին, որտեղ նրանք Աստծո դեմ էին։ Հիմա ինչու եմ այս բոլորն ասում։ Երբ որ մենք Աստծո պատվիրաններին հնազանդվում ենք եւ աստվածային պատվիրների համաձայն ենք մենք երեխաներին կրթում, դաստիարակում, մտածում ենք ոչ թե իրանց մարմնի փափկակեցության, միայն հագուստի ու կերակուրի մասին, այլ իրենց կրթության, դաստիարակության եւ ամենակարևորը հոգու փրկության մասին ենք մտածում։ Այն ժամանակ մենք շահում ենք։ Սողոմոն իմաստունն ասում է. «Խնայիր քո երեխային», ասում է, «եւ հետո վաղը դու ամոթանք ես ստանալու»։ Խնայիր քո երեխային, փափուկ մեծացրու, հա, երես տուր, վաղը դու ամոթանք ես ստանալու, ամաչելու ես իրա համար։ Քո գավազանը մի խնայիր քո երեխայից, վաղը ինքը քեզ կարդարացնի։ Իմաստուն ձևով մենք պիտի մեր կրթենք, դաստիարակենք այնպես, ինչպես Արարիչը, մենք էլ Արարիչ ենք ծնողներ։ Մենք պիտի այնպես երեխային դաստիարակենք, որ ինքը իմանա, որ առանձնահատուկ չի ինքը, միակը չի։ Իրան նման շատ երեխաներ կան այս աշխարհում։ Ինքը բոլորի նման մեկն է։ Ոչ շատ բարձր, ոչ էլ շատ ցածր։ Հա։ Չին, այնպես ինչպես Արարիչը բոլորին նույն աչքով է նայում։ Բոլորի վրա արեգակը ծագեցնում։ Եվ հատկապես ծնողներն էլ նույն կերպ պիտի վարվեն իրենց բոլոր երեխաների հետ, հա։ Այսինքն երբեք աչառություն չպիտի դնեն երեխաների միջև։ Եվ երբեմն ես հարցնում եմ, ասում եմ, տեսեք, դուք Աստված ինչպես է սիրում մարդկանց, հավասարաչափ է սիրում, չէ՞, մարդկանց։ Այդպես էլ դուք պատրաստ եք ուրիշի երեխային էլ սիրելու, խնամք տանելու, ինչպես ձեր երեխային։ Այն ժամանակ քո խնամքը քո երեխային արդարացված կլինի։ Բայց եթե դու միայն քոնինն ես խնամք տանում, Արարչի նման չես նայում, չես օգնում հնարավորության դեպքում ուրիշ կարիքավորին, այն ժամանակ արդարացված չի լինում քո սերը։ Եվ ամենակարևորը երեխան, ծնողը երեխայի համար լինի Աստծո նման։ Աստված երեխայի գիտակցության մեջ ինչպիսին է, արդար է, սուրբ է, մաքուր է, հա։ Երբեմն մենք երեխաների պարզ հասարակ հարցերին չենք կարողանում պատասխան գտնել, բայց չէ՞ որ Աստված իրենց պատասխան կտար, չէ՞։ Երբ որ Քրիստոսի մոտ երեխաներ են բերում, առաքյալներն ասում են, դե տարիք են, նրանք ինչ են հասկանում։ Քրիստոս ասում է, ոչ, նրանց բերեք Եթե չլինեք երեխաների նման, չեք մտնի երկնքի արքայություն։ Եթե Քրիստոս երեխաների այդ պարզությունը, մաքրությունը չի մերժել եւ նրանց հետ շփվել է, պարտադիր չի մենք, չգիտեմ, գլուխ կոտրուկներ լուծենք երեխաներին պատասխան տալու համար։ Ուղղակի լսենք, ուղղակի ժամանակ տրամադրենք, ուղղակի սեր փոխանցենք, իրական սեր փոխանցենք երեխաներին, այն ժամանակ մենք ուրախ ու երջանիկ կլինենք եւ երեխաներին էլ կկարողանանք հասցնել իրենց նպատակին։ Ամեն։